հարգելի ապարանցիներ, շատ սիրելի իմ ապարանցիներ, ապանի տարածաշրջանի, Ալագյազի, դերեկի, ճարճարիցի, մուլքի, բոլոր գերկու ենթաշրջանների ժողովուրդների, մեր սիրելի հույրերին, շատ հարգալից հույրերին, այսօրվա հավաքը, այսօրվա տոնը, որ հավաքվել ենք, սրտի կսկիծով, հարուրամյա, 158 տարի է, ողբում է հայ ժողովուրդը, հայ ժողովրդի հետ ողբում է նաև եզդի ազգը, որ թուրքական յատաղանից կտրված, փախած, մազապուրած ապրում է Հայաստանի հողում և սրբությամ պայքարում հայոց հողը, ինչպես կպայքարեր իր մորը, կպաշպաներ իր մորը։ Սիրելի ապարանցիներ, իմ վիշտը ձեր վշտի հետ է, ես խոնարհվում եմ բոլոր ծնվածների առջև և բոլոր մայրերի ցավը վերցնում ինձ վրա, ես հույսով եմ այս ու հետ, այս երիտասարդությունը մեր ընտանիքը մենակ չի թողնի, այս ծնվածների ընտանիքին, ողջ հայ ժողովրդի ծնվածներին, նրանք, ովքեր զոհվել են համում ազատության, չեն թողնի մենակ, սրանք մեր ապագան են, սրանք մեր արշալույսն են, սրանք մեր վերածնունդն են, այո, մենք նոր պետք է վերածնվենք, համզինս հայ ժողովրդի, մենք էլ մեր լուման ունենք հայոց բոլոր ազգային ազատագրական պայքարում, բոլոր ժամանակներում ունեցել ենք մեր հերոսները, դա լինի Վաշաբարանի պայքարում, դա լինի մեծ հայրենականում, դա լինի արցախյան պատերազմում, մայիսը մեզ համար ազատության, սրբության օր է, խոնարհվում են դարձյալ ողջ մայրերի, այո, մայրերն են, որ կսկիծով տանում են այս ցավը, բայց և մայրերն են, որ դաստրակում են։ Ես ուզում եմ իմ խորին շնորհակալությունը հայտնել պաշտպանության նախարարին, որ այդ մեծ ցավի ժամանակ մեր կողքին էր, իմ տղան բարձրացել դիրքի վրա և պայքարել դիվերսիոն գրուպայի դեմ, իսկ ադրբեջանական լրատվական միջոցները, թուրքական լրատվական միջոցները, սիրելի ապարանցիներ, ասում են, որ նա տեռորիստ է, տեռորիստ է և բանվորական կուսակցությունից եկած զինվոր է, որ պայքարում է Հայաստանի համար, ոչ, նա Ալագյազում ծնված եզդի Ֆիդար Ալոյանն է, նրա դաստիրակները, բացի որ ես մայր եմ եղել, դաստիրակել եմ նրան, իմ ոգով, Սուխուրտեցի Սոսեի ոգով, Այվազյան խանումի ոգով, որոնք նրա հերոսական շարավիղներն էին, նրա դաստիրակության մեջ մեծ դրումա ունի նաև Գոր Վարդանյանը, Սմբատ Գևորքյանը և Արա Ավետիսյանը, ես իմ շնորհակալությունն եմ հայտնում, հայտնում եմ երաշտական դպրոցի ողջ կոլեկտիվին, երեխան բազմակողմանի զարգացած է եղել, նա տարբերություն չի դրել եզդի կամ հայ, նրա համար միևնույնն է եղել, նա ստացել է և կրթություն, և դաստիրակություն, և մասնագիտություն, սիրելի ապարանցիներ, բոլոր դեպքերում եզդին ձեզ հետ է, ուր են լինեք, որտեղ են լինեք, ինչ նեղության մեջ են լինեք, մեր ազգը ձեր կողքինն է, խոնարհվենք երկու ազգի հերոսների առջև։